peace is possible. That's not the question in a way. Խաղաղությունը Ուկրաինայում հնարավոր է, խնդիրը պարզապես այն է, թե ինչ գին է պատրաստ վճարել այդ խաղաղության համար. The Ukrainians are fighting for their country. Ուկրաինայի ապագան ուկրաինացիների ձեռքերում է։ Այդ որոշումը պետք է կայացնի ուկրաինացի ժողովուրդը։ Թե ինչի են պատրաստ ուկրաինացիները հանուն խաղաղ կյանքի, ոչ մի փորձագետ չի կարողանում միանշանակ ասել։ Արևմուտքը, որ պատերազմի մոտ 4 ամսվա ընթացքում զինում էր Ուկրաինան և ստիպում ուկրաինացիներին հավատալ սեփական հաղթանակին, հիմա առաջ է տանում տարածքներ խաղաղության դիմաց թեզը։ Արևմտյան աշխարհի այս պահվածքը որոշ փորձագետներ կանխատեսելի, որոշներն էլ ցինիկ են անվանում։ Ուկրաինան 116 օր է արնակամ է լինում։ Դա շատ ցինիկ և շատ անպատասխանատու հայտարարություն է այդ անձի կողմից, որ նախ արևմուտքը պետք է գիտակցի, թե ինչ ողբերգություն բերեց ուկրաինական ժողովրդի գլխին այդ անհերատես քաղաքականությունով։ Այն ինչ սպասելի էր, վերջովերջո բոլորը հասկանում են, որ թիվ մեկ վճարողը այս աշխարհաքաղաքական պատերազմի Ուկրաինան է։ Ըստ Ստեփանյանի, Ուկրաինայից հետո երկրորդ բարձր գին վճարողը հին աշխարհամասն է։ Մոսկվայի դեմ տնտեսական պատժամիջոցների վատ ազդեցությունը Եվրոպան սեփական մաշկի վրա է զգում։ Էներգետիկայի հետազոտությունների միջազգային կենտրոնը պարզել է, չնայած էմբարգոներին ու սանկցիաներին, Եվրամիությունը շարունակում է մնալ ռուսական գազի ու նավթի ամենախոշոր գնորդը։ Մոսկվան ռուս-ուկրաինական պատերազմի ընթացքում արդեն 93 միլիարդ եվրո շահույթ է ստացել էներգակիրների արտահանումից։ Պուտինի խոսքով ռուսական բիզնեսն ու իշխանությունը անտրտունջ աշխատել են, որ դիմակայեն պատժամիջոցների բեռին, իսկ Եվրոպան իր անհերատես որոշումներով շարունակում է տանուլ տալ։ Փորձագետների կարծիքով գալիք տարում միայն 4 հաշվարկով Եվրամիության կորուստները կարող են գերազանցել 400 միլիարդ դոլարը։ Սա իրականությունից կտրված և ողջախոհությանը հակասող որոշումների գինն է։ Արևմուտքը հայտարարում է, որ չի չեղարկի պատժամիջոցները, մինչև չավարտվի պատերազմը, ու քանի որ հակառուսական սանկցիաները բումերանգի էֆեկտով վնասում են հենց Եվրոպային, արևմուտքը փորձում է հասկացնել Զելենսկին, որ պետք է տարածքներ զիջել ու խաղաղություն կնքել Ռուսաստանի հետ։ Այս շաբաթ եվրոպացի առաջնորդները մեկը մյուսի հետևից մեկնեցին Կիև, համոզելու Ուկրաինայի նախագահին, որ սկսի ուղիղ խոսել Պուտինի հետ։ Մենք ընդամենը միշտ ենք, Զելենսկին ինքը պետք է բանակցի Մոսկվայի հետ, ոչ ոք դա չի անի նրա փոխարեն։ Համոզելու են, հորդորելու են, բացատրելու են, ստիպելու են Զելենսկուն, որպեսզի նա գնան բանակցությունների, բայց կարծում եմ Ուկրաինան որպես միասնական պետություն այլևս կարող է գոյություն չունենալ, առնվազն գոնե արևելյան Ուկրաինան, որտեղ հիմնականում ռուսական զորքերի հաջողությունները ակնհայտ են։ Որոշ աղբյուրների տվյալով ուկրաինական բանակի սպառազինության 80%-ը արդեն ոչնչացված է, ու դրա համար է Զելենսկին զենք ուզում ՆԱՏՕ-ականներից իր զինվորների ու խաղաղ բնակիչների մահվան համար մեղադրում Դաշինքի անդամներին։ Փորձագետները նկատում են, Ուկրաինայի իշխանությունը այլևս խուսափում է ժողովրդին կերակրել հաղթանակի հույսերով։ Մենք արդեն հասնում ենք մեր նպատակին, հաղթում ենք։ Մենք կրվելու ենք այնքան ժամանակ, մինչև հետ բերենք մեր հողերը։ Չենք կասկածում, որ հաղթելու ենք։ Խնդրում եմ բոլորիդ, պաշտպանեք Ուկրաինայի արևելյան սահմանը։ Սևերոդոնեցկում ռուսները ուժեղ ճնշում են գործադրում, մենք ամեն մետրի համար ենք պայքարում։ Մարդկային ու տարածքային կորուստների մասին ամենօրյա բացահայտումները ըստ Հայկ Նահապետյանի հուշում են Ուկրաինայի հնարավոր կապիտուլյացիայի մասին։ Զոհերի թիվը, այնինչ հրապարակում է Ուկրաինայի պաշտոնական հարուստամիջոցների իրականություն ծվական հեռու են, մոտավոր հաշվարկներով ասում է մոտ 100 000 կորուստներ կան, ընդ որում տասնյակ հազարներով զոհված ուկրաինական բանակի զինծառայողների դիերը Ուկրաինան չի վերադարձնում հարազատներին։ Ինչու, որովհետև եթե վերադարձնի, ապա իրական թիվը, իրական պատկերը հայտնի կլինի։ Զելենսկուն այլ բան չի մնում, քան գնա կապիտուլյացիայի,
Եթե պատերազմի ավարտը եւ բանակցությունների սկիզբը դա կապիտուլյացիա է, այո, պատրաստում է կապիտուլյացիայի։ Եթե դա չի դիտարկվում որպես կապիտուլյացիա, ուրեմն պատրաստում է բանակցություններին։ Քաղաքագետ Դավիթ Ստեփանյանը բացառում է, որ բանակցությունների սեղանի շուրջ կհաջողվի Զելենսկիին համոզել Ռուսաստանի իմաստ ճանաչել Դոնեցկը, Լուգանսկը, Մարիուպոլը եւ այն բոլոր շրջանները, որոնք վերահսկում է ռուսական բանակը։ Որևէ Ուկրաինայի նախագահ երբեք չի կարող համաձայնվել Ուկրաինայի տարածքների սեցեսիայի հետ, ներառյալ Ղրիմը։ Պետք է սպասենք աշխարհակայական իրողությունների փոփոխման, որի արդյունքում Ուկրաինան կամ հնարավորություն կստանա ռազմական ճանապարհով տարածքները հետ բերել, կամ վերջնականապես կզրկվի այդ տարածքներից։ Ռուս-ուկրաինական պատերազմը նոր աշխարհակարգի ձևավորման սկիզբ են համարում որոշ փորձագետներ։ Ըստ նրանց, սառը պատերազմից հետո Միացյալ Նահանգների ձևավորած միաբևեռ աշխարհը փլուզվում է։ Աշխարհակաղակական նոր քարտեզը գծվում է ուժով հակառակ միջազգային նորմերի։ Որևէ միջազգային նորմեր, ինչ որ կազմակերպություններ եւ այլն, դա այլևս ոչ մի նշանակություն չի ունենալու։ Ցանկացած պետություն հիմա այս շահերը դապնդելու է ուժային միջոցներով։ Բազմաբևեր աշխարհի ստեղծման գործընթացը տակ փուլը այսօր Ուկրաինայում է, կարելի է ուղղակի գնահատել, որ այդ բազմաբևեր աշխարհակարգը արդեն կայացել է։ Իդեմս եվրասիական տարածքում կոնե նվազագույնը երկու պետության՝ Ռուսաստանի եւ Չինաստանի։ Քաղաքագետ Դավիթ Ստեփանյանը կարծում է, որ ռուս-ուկրաինական պրոքսի պատերազմով աշխարհակարգի փոփոխություն տեղի չի ունենում, քանի որ հետխորհրդային տարածքում ռուսական ազդեցությունը չի թուլանում։ Աշխարհակարգի փոփոխման մասին խոսքը կարող է գնալ այն դեպքում, եթե Ուկրաինան տաներ միանշանակ հաղթանակ, միանշանակ եւ հիմա, հենց հիմա մտներ ՆԱՏՕ, մտներ Եվրամիություն եւ դրանից հետո շղթայական ռեակցիա տեղի ունենալ եւ սկսել փլուզվել ռուսական ազդեցությունը ԱՊՀ տարածքում։ Ռուս-ուկրաինական պատերազմի 116-րդ օրը շատ փորձագետներ արձանագրում են Ռուսաստանին տապալելու բոլոր փորձերը ձախողել է Արևմուտքը։ Բրյուսելում ու Վաշինգտոնում սա գիտակցում են։ Արևելյան Ուկրաինան փաստացի կորցնելուց հետո հին աշխարհամասը փորձում է ստիպել Կիևին գնալ խաղաղության Արևմտյան Ուկրաինան պահպանելու համար։ Հասմիկ Սերոփյան, Վաչե Մատինյան եւ Արմեն Ապրեսյան, Հայլուր։